Հայկական ամենամեծ գաղթօջախներից մեկում տարեց տարի ավելանում է փոքրիկ շնորհալիների թիվը։ Վերջիններս արվեստի տարբեր բնագավառներում լավագույնը ներկայացնում են հայի իրենց տեսակը, ընկալումներն ու մոտեցումները։ Բնության գրկում տարեկան մի քանի անգամ այսպես նկարչական դպրոցի աշակերտները բացահայտում են բնության գաղտնիքները ու այդ ամենը արտացոլում իրենց նկարներում։ Այստեղ գույների ու ճաշակի յուրահատուկ համադրության արդյունքում ծնվում են նոր բարձրաճաշակ գործեր։ Մինչև իմպրեսիոնիստները փլեները չգիտեին ինչ, հա, նկարիչները նկարում են զուտ, ասենք տարածական առնով առաջին պլան, երկրորդ պլան, երրորդ պլան, բայց Պլեներում ինչն է շատ կարևոր, որ ես ուզում եմ, որ իմ աշակերտները սովորեն, դա գույնի հասկացողությունն է։ Ինչպես հայտնի է, ներսում լույսերը սառն են, իսկ ստվերը տաք, դրսում այդ ամենը հակառակն է։ Փոքրիկ նկարիչները սեփական փորձով գտնում են տարբերությունն ու փնտրում նոր երանգներ։ Բնության գրկում այդ ամենը իրականացնելու տարբեր եղանակներ կան։ Այստեղ բնության հայտնի ու անհայտ գաղտնիքները փոքրիկները ընկալում են յուրովի։ Սամվելը օրինակ իր նկարում օդն է պատկերել, ուսուցիչը հպարտ է, որ փոքրիկները անգամ օդը զգալու և երանգավորելու նկարչին բնորոշ տաղանդ ունեն։ Իսկ ինչ վերաբերում է ծառը նկարին, ասենք ինքը շատ օգնում է, որ ուշադրությունը աշակերտին նայելու, տեսնելու և ասենք տեսնելու պահին ընկալելու և ուղղի միջոցով ասենք ձեռքի, ասենք հրամանը ճիշտ տալու արտահայտչական պահին ֆիքսելու։ Ոնց պետք է գնա և ինչ պետք է լինի։ Այս կերպ վաղ հասակից մեծանում է նաև սերը դեպի բնությունն ու կենդանական աշխարհը։ Փոքրիկները խոստովանում են, որ բնությունը հարկավոր է սիրել ու պաշտպանել։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես, Լոս Անջելես։